Քրեական ոստիկանության գլխավոր վարչության պետ, ոստիկանության պետի տեղակալ Վարդան Վարդանյանը նոյեմբերի 13-ին ընդունել է ԱՄՆ Արդարադատության դեպարտամենտի թմրամիջոցների դեմ պայքարի վարչության տարածաշրջանային գրասենյակների անդամներին։ Բարձր գնահատելով ակտիվ համագործակցությունը՝ Վարդան Վարդանյանը արդյունավետ աշխատանքի և ներդրած ջանքերի համար շնորհակալություն է հայտնել գործընկերներին։ Նա ընդգծել է, որ ապօրինի թմրաշրջանառությունը անդրազգային հանցագործություն է և դրա դեմ պայքարում միջազգային փոխգործակցության շնորհիվ հնարավոր է հասնել շոշափելի արդյունքների։ Գործող տարածաշրջանային կցորդ Գյորե Յուզմեսկին շնորհակալություն է հայտնել համատեղ արդյունավետ աշխատանքի համար։ Վարդան Վարդանյանը վստահեցրել է, որ գործընկերային հարաբերությունները կշարունակվեն նույն ակտիվությամբ։ Հայկական կողմը հանձնառու է նոր տեմպերով շարունակելու համագործակցությունը՝ ուղղված հանցավորության դեմ պայքարի ոլորտում ընդհանուր նպատակների արդյունավետ իրականացմանը։ Հանդիպման մասնակիցները թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ պայքարի արդյունավետության բարձրացման ուղղությամբ կարևորել են տարածաշրջանային համագործակցությունը և այն շարունակելու պատրաստակամություն հայտնել։